Անությունը եւ նաեւ մենք շատերը սպորտում էինք բաժանել, բայց այդպես էլ որևէ մեկը չբռնեց խուլիգանների ձեռքը, ոստիկաններից, ի նկատի ունեմ կառուցապատողի կողմից ներկայացողների, որոնք ըստ էության կատարում էին ապօրինի գործողություններ։ Ես եկել եմ այստեղ մեկնաբանելու եւ որպես այս պրոցեսից քաջատեղյակ մարդ իրենց եւս մեկ անգամ հայտարարելու, որ իրենք չունեն այստեղ որևէ շնորհարություն անելու թույլտվություն, քանի որ ինքս տեղյակ եմ գործի նախապատմությանը, ինքս բազմաթիվ անգամ նախաձեռնել եմ կառուցապատողի եւ բնակիչների հանդիպում, որպեսի խնդիրը լուծվի կոնսենսուսով եւ հնարավորության դեպքում նա կառուցի այնպիսի մի շինություն, որին համակարծիք կլինեն նաեւ տարածքի բնակիչները։ Ոչ միտեղ չեն թողում խաղան երեխաները, ոչ մի հատ բան չունեն, խաղահրապարակ չունեն։ Մի քիչ այդ երեխեք հետ խաղանք։ Հետ էլ մենք չենք մտնում։ Որ գնում ենք, ստեղ, ընդեղ, ընդեղ, գնում ենք, մեզ ընդեղ ենք շում են։ Մենք դաշտ կար։ Ստեղ խաղում ենք։ Խաղում ենք, չէ՞։ Ստեղ ոչ չէ, բայց լավ է, այս որ վազվզում ենք։ Այս որ չկան, մենք ստեղ հա հանգիստ ֆուտբոլ ենք խաղում, ընդեղ հետո սենց աստիճաններ կան, բարձանում են, ընդեղ լավ նա խփում են, ձենա դուրս գալի, բողոքում են, հետո ամենս սեղս երկաթ մի քիչ ա գարած։ Հետո մեզ են բողոքում, ասում են, ստեղից գնացեք։ Մեկ ինչ մե։ Չէ, մենք չենք ողնում, սրան ենք հանգարցակի խփում, կամ ավտոյն ենք խփում հանգարցակի։ Մենք հիմա մեզ ստեղից քշում են, բայց մենք մեղավոր չենք, իրանք են դրա մեջ մեղավոր չեն։ Հա։ Ստեղ տարածք կար, խաղում ենք։ Հիմա մենք ավելի մեծ տարածք ենք ստեղ ուզում։ Դաշը մենք նկարել ենք, մի հատ մարդ բռնեց ճղեց։ Ուղղակի որ այս շենք ճղեց։ Ինչ ենք նկարել։ Նկարել ենք, որ մենք այս շենքի դեմ ենք։ Ու մենք ուզում ենք կանաչ դաշտ, ոնց որ։ Ո՞վ էր այդ մարդը, որ։ Մի հատ կարմիր մազերով։ Կարմիր մազերով, չգիտեմ, մարդը չէր բժիշկ է, չգիտեմ։ Չեքին կին աշխոքյան մոտ 60 տարեկան 50-60 տարեկան մտենք, ասացինք մենք դաշտ ենք ուզում, այս միան նայեք, ինքնալ ասեք գնացինք ստեղ աշտակ, հենց որ սա չէ, իրանք էլ ասե, իրանք էլ ինքնալ ասես դուք դաշտ եք ուզում, ես լավ շքեղ ավտո եմ ուզում, 5-6 հատ բնակարան եմ ուզում, դες բաներ սկսեց ասել, պատրես կցես ու հետո ես պատրես մի քանի մասի բաժանես ու տվեց մեր ձեռը, ոչ մեր